Կխստացվի ավտոմեքենաների գազաբալոնների տեխնիկական ստուգման վերահսկողությունը, մասնագիտացված լաբորատորիաներում գազաբալոնների ստուգման և սերտիֆիկացման գործընթացը պետք է պարտադիր տեսաձայնագրվի, լաբորատորիաները պարտավոր են պահպանել ձայնագրությունները առնվազն 6 ամիս, անհրաժեշտության դեպքում դրանք կարող են տրամադրվել իրավապահ մարմիններին։ Միայն 2025 թվականին Հայաստանում արձանագրվել է գազաբալոնով աշխատող ավտոմեքենաների 5 պայթյուն։ Կառավարությունը սահմանել է հայտարարագրման ոչ ենթակա եկամուտների տեսակներն ու շեմերը։ Ընդունված որոշմամբ հայտարարագրման ենթակա չեն ստացվող վարկերի գումարները, ընտանիքի անդամ չհամարվող ֆիզիկական անձանցից մինչև 1 միլիոն դրամը ներառյալ միանվագ ստացվող փոխառությունները, ֆիզիկական անձին պատկանող գույքի օտարումից ընտանիքի անդամ չհամարվող անհատ ձեռնարկատեր կամ նոտար չհանդիսացող անձանցից մինչև 1 միլիոն դրամ ստացվող եկամուտները։ Սոցփաթեթի համար նախատեսված 2026-ի բյուջեն նվազեցվել է։ Ի տարբերություն նախորդ տարիների 2026 թվականի հաշվարկների հիմքում դրվել են ոչ թե գերատեսչությունների նախնական հայտերը, որոնք կազմել են շուրջ 11 միլիարդ դրամ, այլ նախորդ տարվա փաստացի ծախսերը։ Ծրագրի շրջանակում նախատեսվում է ընդգրկել ավելի քան 133 հազար շահառու։ Սոցիալական փաթեթների ընդհանուր ֆինանսավորումը կազմում է 9.6 միլիարդ դրամ, որը բաշխվելու է հանրային իշխանության և տարածքային կառավարման մարմինների միջև։ Ակադեմիական քաղաքի շինարարական աշխատանքները կսկսվեն 2027 թվականին։ Առաջին փուլում կկառուցվեն մինչև 4250 ուսանողների հյուրընկալելու հնարավորություն ունեցող ուսանողական կացարաններ։ Ակադեմիական քաղաք ծրագրի ֆինանսավորման շրջանակներում նախորդ տարվա համեմատ այս տարվա բյուջեում կրկնակի ավելի միջոցներ կան։ Զբոսաշրջիկները սկսել են ավելի քիչ մեկնել Սոչի, որպես պատճառներից մեկը տուրօպերատորները նշում են անօդաչու թռչող սարքերի հարձակումների հետևանքով օդանավակայանի աշխատանքի հաճախակի դարձած սահմանափակումները։ Չնայած այս հանգամանքին, Սոչին շարունակում է մնալ ամենաթանկ ռուսական հանգստավայրը։ Համաշխարհային պարտքի ծավալը, որը ներառում է պետությունների, տնտեսությունների, ֆինանսական և ոչ ֆինանսական ընկերությունների պարտավորությունները, 2025 թվականին աճել է 29 տրիլիոն դոլարով, հասնելով պատմական առավելագույնի 348.3 տրիլիոն դոլար։ Ընդ որում, ընդհանուր աճի շուրջ 3/4-ը բաժին է ընկել Միացյալ Նահանգներին, Չինաստանին և եվրոպական երկրներին։ Պարտք ՀՆԱ հարաբերակցությունն անցյալ տարի նվազել է մինչև 308%, հիմնականում զարգացած տնտեսությունների հաշվին։ Եվրագոտում սպառողական գները հունվարին տարեկան հաշվարկով աճել են 1.7%-ով, միաժամանակ էներգակիրների գների նվազումը կտրուկ արագացել է մինչև 4%։ Այդուհանդերձ արդյունաբերական ապրանքների գների աճի տեմպն էլ բարձրացել է մինչև 0.4%։ Nvidia-ն արձանագրել է ռեկորդային հասույթ 4-րդ ֆինանսական եռամսյակում։ Հունվարի 25-ին ավարտված եռամսյակի զուտ շահույթը կազմել է 43 միլիարդ դոլար կամ 1.76 դոլար մեկ բաժնետոմսի հաշվով։ Ամբողջ ֆինանսական տարվա արդյունքներով ընկերությունն ավելացրել է և զուտ շահույթը և հասույթը 65%-ով, համապատասխանաբար մինչև 121 միլիարդ դոլար և 215.9 միլիարդ դոլար։ Ամռան շոգ ամիսներին հանրապետության բնակավայրերի մեծ մասում, այդ թվում Երևանում, հնարավոր է ջրանջատումներ լինեն, բայց ոչ Veolia ջուր ընկերության ներկայացրած ժամանակացույցով։ Ջրային կոմիտեից հայտարարում են, ամռան ամիսներին իսկապես ջրային պաշարների սահմանափակ ռեսուրս ունենք։ Միակ հույսն այն է, որ հնարավոր կլինի կրճատել ջրանջատումների ժամանակացույցը։ Հայաստանում ջրային պաշարների տարեկան 45% կորուստ կա։ Կապիտալ աշխատանքների ծրագրի շնորհիվ եւ նաեւ նոր ջրաղբյուրների հայտնաբերման եւ այդ նոր ջրածավալները Երևան տեղափոխելու շնորհիվ մենք կարծում ենք, որ ուսումնասիրությունների եւ բանակցությունների արդյունքում հանրությանը կներկայացնենք նոր, ավելի բարելավված ժամանակացույց։
Քաղցրահամ ջրային պաշարները միշտ կարևոր ու առաջնային տեղ են ունեցել Հայաստանի տնտեսության տարբեր ճյուղերի զարգացման համար։ Հայաստանն այն բացառիկ երկրներից է, որի բնակավայրերի գերակշիռ մասը ոռոգվում է ստորգետնյա ջրերի հաշվին։ Սևանա լիճը, որը համարվում է քաղցրահամ ջրի հիմնական աղբյուրներից մեկը մեր երկրում, վերջին տարիների ընթացքում լուրջ մարտահրավերների է բախվել։ Լճի հայելին փոքրացել է։ Դեռ ավելի վաղ շրջակա միջավայրի նախարարությունից հայտարարում էին, որ Սևանա լճի հետ կապված բոլոր խնդիրները լուծելու համար հսկայական ֆինանսական միջոցներ են անհրաժեշտ։ Հայաստանի ջրամատակարարման եւ ոռոգման ծառայությունների բարելավման նպատակով այս անգամ վարկային միջոցներ կհատկացնի Համաշխարհային բանկը։ Ծրագիրն ունենալու է 4 հիմնական բաղադրիչ։ Առաջինը ջրային ոլորտի բարեփոխում եւ կլիմայադիմացկուն ոռոգման եւ գյուղական ջրամատակարարման եւ ջրահեռացման ծառայությունների ինստիտուցիոնալ հզորացում։ Երկրորդը գյուղական բնակավայրերի ջրամատակարարման եւ ջրահեռացման բարելավում, երրորդը ոռոգման ենթակառուցվածքների եւ համակարգերի կառավարման արդիականացում, չորրորդը ծրագրի կառավարում։ Ծրագրի արդյունքում բավականին մեծ ներդրումներ կարվեն ենթակառուցվածքների արդիականացման ուղղությամբ։ Այդ ենթակառուցվածքների մեջ սակայն չեն մտնում ջրամբարները։ Ջրամբարների ուղղությամբ մենք աշխատում ենք այլ վարկային կառույցների հետ, այլ ֆինանսավորման աղբյուրներ ենք ներգրավում։ Ծրագիրը կհամաֆինանսավորի նաև զարգացման ֆրանսիական գործակալությունը։ Ծրագրի իրականացման արդյունքում ակնկալվում է ներդնել ոռոգման եւ ջրամատակարարման կլիմայակայուն համակարգեր, որոնք կնպաստեն տնտեսական աճին, պարենային անվտանգությանը եւ տարածքային համաչափ զարգացմանը։ Արտաքին գովազդի օպերատորները կտուգանվեն ժանգոտած գովազդային վահանակների համար։ Ըստ ընդունված կարգավորման արտաքին գովազդի օպերատորները պարտավոր են առնվազն 6 ամիսը մեկ անգամ ստուգել իրենց շահագործման տակ գտնվող գովազդային վահանակների տեխնիկական վիճակը։ Անհրաժեշտության դեպքում օպերատորները պետք է իրականացնեն վերանորոգման եւ ամրացման աշխատանքներ, ապահովելով կառույցների անվտանգ շահագործումը։